Ողջույն։ Սիվիլնետի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ իշխանական իմ քայլը խմբակցության պատգամավորներից Մխիթար Հայրապետյանին, Սփյուռքի մեր երկրորդ եւ վերջին նախարար, ով այսօր ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, Սփյուռքի երիտասարդության եւ սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահն է։ Բարձրաստիճան։ Ոչ միայն երկար է այս ամեն ինչ, այլ նաև շատ աշխատանքներ կա, որ ձեր հանձնաժողովը պիտի անի։ Եվ կնենք, եթե դրան գումարենք նաև հեռուստատեսությունը, ռադիոն, մեդիան տեղեկատվությունը, հա, պատկերացնում եմ այդ ամբողջ ծավալը։ Մենք իհարկե խոսենք տարբեր թեմաների մասին, բայց ուզում եմ սկսել այսօր ամենաշատ քննարկվող հարցից, դա ամուսարի խնդիրն է։ Այս հարցը տալիս եմ որպես քաղաքական թիմի անդամ։ Ձեր թիմում կա այսպես ասեմ կոնսենսուս այս հարցի շուրջ, թե ամեն մեկդ մի, այսպես ասեմ, հա, մի գծի մեջ եք, որտեվ երբ որ կարդում եմ, ինձ տպավորությունն ունեմ, որ բավականին լուրջ տարաձայնություններ կան թիմի ներսում։ Սա մի կողմից իհարկե լավ է, սա խոսում է ժողովրդավարության մասին ներքին, բայց մյուս կողմից նորմալ չէ, որովհետև կարևորագույն հարցի մասին է ամուսարի մասին, խնդրեմ։ Այո, շտապ եմ ասել, կա կոնսենսուս։ Եվ այդ կոնսենսուսը գալիս է դեռևս նախորդ տարվանից։ Ըստ էության մենք հիմա այն փուլում չենք գտնվում, որ պիտի որոշումներ կայացնենք, որովհետև ամուսարի հետ կապված որոշումը կայացվել է դեռևս 1 տարի առաջ։ Եվ այն շատ հստակ ձևակերպվել է վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից, եթե կան ռիսկեր, եւ այդ ռիսկերը կառավարելի չեն կապված ջրային ավազանի աղտոտման հետ, ապա ամուսարը հանգ չի դառնալու։ Տեսեք, ասում եք եթե, ուրեմն դեռ որոշում չկա։ Որոշում կա, հստակ խնդիրը այլ դաշտում է։ Արդյոք կան ռիսկեր եւ արդյոք դրանք կառավարեն։ Ամբողջ այս վերջին 1-2 ամիսների այդ քննարկումները, բանավեճերը այս հարցի այս տրամաբանության մեջ էր եւ ոչ թե վարչապետի 1 տարի առաջ արած հայտարարության, որովհետեւ վարչապետը հրապարակային կոչ էր արել եւ որից հետո նաեւ մենք գնացինք ընտրությունների եւ հանրությունը նաեւ ըստ էության իր քվեով տվել էր իր համաձայնությունը վերոնշյալ հայտարարությանը։ Հիմա հարցը հետեւյալն է. արդյոք տեղի ունեցած վերջին իրադարձությունները կապված է Լարդի հետազոտության քնչական կոմիտեի տված գնահատականների եզրակացության, դրանք իրապես արտացոլում էին իրականությունը, թե ոչ։ Սրա շուրջ է եւ կարող եմ ասել, որ վերջին, ուրեմն, տեսա կոնֆերանսը Լարդի փորձագետների հետ նոր հարցեր առաջացրեց։ Եվ ուրախ եմ, որ այժմ հարցը գտնվում է, ասենք, այսպես մասնագիտական, ուրեմն, ինստիտուցիոնալ գերատեսչության շրջակա միջավայրի նախարարության տիրույթում, եւ որից հետո նա արդեն քայլերի հաջորդականությունը էլ ավելի հստակ կլինի մեզ համար։ Բանն այն է, որ մեզ ինքներս մեզ համար փորձում ենք հասկանալ, արդյոք այդ ռիսկերը կան և արդյոք դրանք կառավարելի են թե ոչ, և մենք շատ շուտով կիմանանք նոր շմագի անհրաժեշտություն կլինի թե ոչ։ Բանն այն է, որ թիմի ներսում շատ առողջ քննարկումներ են տեղի ունեցել և մի մասը պնդում էր, որ նոր շմագի անհրաժեշտություն կա, մյուս մասը պնդում էր, որ դրա անհրաժեշտությունը չկա, բայց կոնսենսուս հարցի վերաբերյալ որպես այդպիսին ի սկզբանե եղել է եւ տարակարծություն այս իմաստով չի եղել։ Այսինքն ձևակերպենք այսպես. եթե ամեն ինչ նորմալ է, եթե Սևանի ավազանին վտանգ չկա, եթե Արփայի եւ Որոտանի ջրերին վտանգ չկա, ուրեմն ամուսարը աշխատում է, ճիշտ հասկացա։ Նաեւ Որոտան, Դարբ, այո, այդ ամեն ինչը բնապահպանական է, բայց խնդիրն այն է, որ հենց նույն Լարդի փորձագետները փաստորեն ասցին, որ նախկին շմագի հիման վրա իրենք ըստ էության չեն կարող տալ այդ գնահատականը, ինչը անշուշտ մտահոգվելու առիթ մեզ տվել է։ Հիմա մեր խնդիրը այն է, որպեսզի մենք հասկանանք, արդյոք վտանգ կա եւ դրանք որքանով են կառավարելի։ Շատ լավ, ես ուզում եմ հիմա ավելի շատ խոսենք Սփյուռքի հարցերից, որովհետև դուք այդ հանձնաժողովն եք ղեկավարում։ Սփյուռքում որքան էլ որ հեղափոխությունը ընդունվեց, այնուամենայնիվ սփյուռքյան որոշակի շրջանակներ այսօր հետևողականորեն հստակ ձեր թիմին քննադատում են, եւ նրանք միացել են հայաստանյան այն շրջանակների հետ, որոնք ձեզ մեղադրում են, որ դուք սորոսական եք,
որ դուք եկեղեցին եք, հայարակելական եկեղեցին եք Վարկաբեկում, ես չեմ ուզում ասել, որ Արցախը ծախում եք, որտեղ եթե ծախող լինեիք, ծախած կլինեիք, մի քիչ պրիմիտիվ է հնչում, բայց նաև ասում է, որ դուք սեռական փոքրամասնությունների, այսպես ասեմ, չերմ պաշտպաններից եք, հա՞։ Ինչ կասեք այս քննադատությունների։ Ես քննադատությունները ավելի շատ նախ կկապեմ այս Հայաստանից դուրս եկող այդ մեսիջների հետ, որովհետև այստեղից գնացած մեսիջների հիման վրա է սփյուռքում ձևավորվել այդ կարծիքը, այո, միանշանակ, եւ ասեմ, որ տեսեք, ի սկզբանե, երբ դեռևս նոր կառավարությունը նախորդ տարի չէր ձևավորվել, այդ թեզերը արդեն իսկ պատրաստ, այսպես ինչ որ մի սեղանի վրա դրված են եղել։ Երբ մենք ուսումնասիրում ենք շատ երկրների պատմություններ, օրինակ արևելյան Եվրոպայի կամ ապա որոշ կամ հետխորթային որոշ երկրների պատմությունները, մենք տեսնում ենք, որ եղել են կոնկրետ մեղադրանքների այսպես փաթեթներ, մշակված մոդելներ, որոնք ներդրվել են հեղափոխությունից կամ իշխանափոխությունից այս հետո այս կամ այն երկրում։ Այսինքն, եթե մենք զուգահեռներ ենք տանում շատ երկրների հետ, նույն թեզերն են հիմնականում ԼԳԲՏ համայնքի հետ կապ, Սորոս կամ արտաքին ուժերի այսպես ազդեցություն, դա կլինի հրեա մասոններ կամ X պետություն, թե Սորոս։ Հրեա մասոններին մոռացել են շատ բառ, այլ ակտուալ չէ մեր դեպքում, եւ հա, այսինքն եկեք հիմա հերթով անդրադառնանք։ Տեսեք, երբ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընտրվեց, ուրեմն դարձավ վարչապետ, ըստ էության այն հիմնական թեզերը, որ երկրի ղեկավարների շուրջ որպես մեղադրանքներ կարող են լինել, ասենք, չգիտեմ, թալանչի է, կոռուպցիոներ է, քաղաքական բացասական հետագիծ ունի եւ այլն, այդ դասական ուրեմն մեղադրանքները իր պարագայում չէին կարող գործել։ Եվ հետեւաբար իմ խորին համոզմամբ այստեղ Հայաստանում դեռևս մինչև մայիսի 8-ը իմ կարծիքով արդեն իսկ մշակված են եղել այդ հիմնական ուղղությունները, որ արդեն իսկ իշխանությունը կորցրած ուժը եւ նրան հարող որոշ շրջանակներ պիտի առաջիկա ամիսների ընթացքում դրանցով առաջնորդվեին։ Ինչու ԼԳԲՏ համայնքի հետ կապված, որովհետեւ եթե մենք նայում ենք օրինակ նույն հանրապետական կուսակցության թե նախընտրական քարոզարշավը, թե դրան հաջորդած մի քանի ամիսների գործունեությունը, հիմնական շեշտադրումը արված էր այսպես պահպանողական, հա, հայացքների, ուրեմն ավանդական ընտանիքի արժեքների վրա, եւ փորձում էին այսպես մեր ժողովրդի, ուրեմն քաղաքացիների էմոցիաների վրա այսպես խաղալով ցեղ շպրտել մեր քաղաքական թիմի վրա։ Ուրեմն Սորոսի հետ կապված հայտնի է, որ մեր քաղաքական թիմից եղել են անհատներ, որոնք աշխատել են բաց հասարակություններ հիմնադրամի հետ, եւ սրանով փորձ է արվում որևէ կերպ արժե զրկել, ուրեմն հեղափոխությունը, ցույց տալով, որ արտաքին միջամտության այդ Ջորջ Սորոսի շատ վատ մարդու, հա, որ ներկայացում են միջամտությամբ է տեղի ունեցել եւ ոչ թե հայ ժողովրդի հետ։ Դա արդեն վիրավորանքը, ես կարծում եմ, հայ ժողովրդի քաղաքացու կամ արտահայտման միջոց, այսինքն փորձում են արժե զրկել հեղափոխությունը, եկեղեցու հետ կապված, ուրեմն ասեմ, որ ամենքերբ գիտեք, հիշեք, որ օրենքի նախագծեր էին վերվում վեհապարի, ուրեմն անվտանգության, որպեսզի մենք ուրեմն բացասական եզրակացություն տանք, բայց ես կարող եմ ասել, որ նրանք, ովքեր այդ օրենքի նախաձեռնությունը բերում էին, ամենաքիչն էին անհանգստանում կաթողիկոսի անվտանգության, պարզապես քաղաքական դիվիդենդներ էին փորձում շալ դրանից։ Ինչ վերաբերում է Արցախի թեզի հետ կապված, սա մի հատված էր սկզբնական շրջանում հողերը ծախելու եւ որը շատ արագ կոտրվեց։ Եկեղեցու այդ հարաբերություններում եւս որոշակի ժամանակ իմ կարծիքով հարկավոր էր երկու կողմերին էլ հասկանալու, թե ինչպես են դասավորվելու երկու կողմ հարաբերությունները եւ ինչպես են ծավալվելու արդեն նոր իշխանություններ եկեղեցի համագործակցությունը, եւ կարծում եմ, որ ժամանակի ընթացքում այս թեզը եւս
կոտրվեց, որովհետև օրինակ ես ինքս որպես Սփյուռքի նախարար իմ հիմնական հենարաններից եւ այսպես հուսալի գործընկերներից մեկը եղել է եկեղեցին, հայ առաքելական եկեղեցին Էջմիածինը, Անտիլիասը, հայ կաթողիկներն, կաթողիկները, կաթոլիկները եւ հայ ավետարանչական եկեղեցին։ Նկատի ունեմ, ժամանակը ցույց տվեց, որ նաեւ եկեղեցու մոտ այն վերապահումները, չէ՞, դե մարդիկ անընդհատ լսում են, որ սրանք սորոսական են, ինչ որ ԼԳԲՏ համայնքի աջակիցներ են, հող ծախող են, որոշակի ինչ որ պատկերացում է, եւ հարկավոր էր ժամանակ, որ թե իրենց մոտ արկա այդ տպավորությունները կոտրվային, եւ ժամանակը ցույց տվեց, այսօր ես կարող եմ ասել, որ շատ սերտորեն համագործակցում ենք տարբեր ուղղություններով, թե Հայաստանում եւ թե առավել եւս Սփյուռքում, եւ կրկնում եմ, որ այդ հիմնական թեզերը դրանք դեռևս վաղուց մշակված, տարբեր երկրներում ներդրված, ուրեմն մոդելներ են, որը ներդրվել է նաեւ Հայաստանում։ Ժամանակի ընթացքում առավել քան վստահ եմ հետեւելով մեր գործունեությանը եւ քայլերի տրամաբանությանը, մյուս բոլոր քննադատությունները եւս այլևս ակտուալ չեն լինելու, եւ այն մյուս խմբակները պիտի փորձեն այլ բան մտածել։ 2001 թվականի փետրվար, հունվարին, հիշում եք դու, թե դուք դա չեք հիշի, որտեվ քանի տարեկան եք եղել։ 11։ 10 չեք հիշի։ 2001-ին։ Այո, 11-ին։ Այդ օրը, այդ փետրվարի 18 կամ 19-ը, այդ օրը ես Ստրասբուրգում էի եւ լուսաբանում էի որպես լրագրող, թե ինչպես է Հայաստանը Ադրբեջանի հետ միասին դառնում Եվրոպայի խորհրդի անդամ։ Այնտեղ ելույթ ունեցավ Ռոբերտ Քոչարյանը, այնտեղ կոալիցիոն գործընկերներն էին նրանտեղ, այնտեղ հանրապետականները, դաշնակցականները, եւ բոլորը դա ներկայացնում են որպես մեծ նվաճում, եւ իրավամբ ես համարում եմ, որ դա մեծ նվաճում էր Հայաստանի Եվրոպայի խորհրդին անդամակցելը, եւ մեր բոլոր պարտավորությունները այս ամեն ինչի հետ կապված, չէ՞, ԼԳԲՏ կլինի, չգիտեմ, Ստամբուլյան այդ կոնվենցիան կլինի, գալիս է այդ օրվանից։ Եթե մենք մաս ենք կազմում Եվրոպայի խորհրդի, ստանձնել ենք պարտավորություններ, պարտավոր ենք նաև դրանք հարգել։ Սա ուղղակի որպես հիշեցում եմ ասում մեզ լսողներին։ Պարոն Հայրապետյան, մենք ունենք բավականին խնդիրներ Սփյուռքում, Սփյուռքի հետ կապված, այդ մասին Հայաստանում շատ չի խոսվում, բայց ես ուզում եմ պարբերաբար այս թեման մենք այսպես բերենք, մեջտեղ բերենք, որպեսզի նաև հիշենք սա, Մելքոնյանի հարցը, մեր կալվածքների հարցը ընդհանրապես, որ մենք ունենք Սփյուռքում, ինչ նորություն կա Մելքոնյան վարժարանի հետ կապված, Կիպրոս, ովքեր չգիտեն, ես ասեմ, որ դա մեր ամենահայտնի հայկական հաստատություններից է, ես ինքս էլ այնտեղ եղել եմ, տեսել եմ մի մեծ հրաշալի տարածքի վրա, եւ տարիներ առաջ այդ դպրոցը փակվեց ուսանողների քիչ լինելու, կամ չգիտեմ, պատճառ միշտ էլ կարելի էր գտնել, ինչ կարող եք ասել, ինչ փուլում է այդ գործընթացը։ Մանավանդ որ վերջերս երբեք եղած Կիպրոսում, այո, եղած Կիպրոսում ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակությունը, ինչ կարող եք ասել այս մասին։ Ասեմ, որ Մելքոնյանի հետ կապված հարցին ուղղակիորեն ի պաշտոնը առնչվել եմ հենց իմ նշանակման հաջորդ օրվանից, եւ մեծ քանակությամբ նամակներ ստացա Սփյուռքի նախարարին։ Այո, մեծ քանակությամբ նամակներ ստացա Սփյուռքից, եւ բնականաբար պիտի որևէ քայլեր ձեռնարկեի։ Ինչ էին ասում այդ նամակներում, ասում են մի բան արեք, չփակվի։ Մի բան արեք, իհարկե շատ հուզական էսպես էմոցիոնալ դաշտում էր, խնդիրը դրված նախկին մելքոնյանականների մեծամասամբ, բայց ես ի պաշտոնե պարտավոր էի որևէ քայլ ձեռնարկել, եւ 2018-ի հուլիսին դեռևս որպես Սփյուռքի նախարար մեկնեցի Կիպրոս, որտեղ հանդիպում ունեցա Կիպրոսի նախագահ Նիկոս Անաստասիադիսի հետ, եւ առաջին հարցը, որ նախագահը ինձ ուղղեց, վերաբերում էր Մելքոնյան հաստատությանը եւ դրա ճակատագրին։ Բանն այն է, որ մեր երկխոսությունից ես տպավորություն ստացա, որ կիպրոսցիները ոչ պակաս հետաքրքրված են հարցով, եւ ես շատ բաց իրեն հարցրեցի, որն է կիպրական կողմի շահագրգռվածությունը։ Տեսեք, շատ պարզ է ու հստակ է, որ Մելքոնյան վարժարանը ոչ միայն հայկական դպրոց է, այլև ոչ միայն հարստություն է հայ ժողովրդի համար, այլև հենց Կիպրոս պետության համար, եւ շատ դժվար է գտնել Կիպրոսում 90-95 տարեկան տարվա պատմություն ունեցող կրթօջախ, կրթական հաստատություն, եւ նախագահը ինքն էլ նշեց, որ սա ոչ միայն ձեզ համար է հպարտություն, նաեւ մեզ համար։ Եվ բացի այդ, այն
աշակերտներ, որ պետք է սովորեն այնտեղ աշխարհի տարբեր երկրներից, ինքնին այդ երևույթը բարձրացնում է հենց Կիպրոս պետության, ուրեմն միջազգային հեղինակությունը։ Այսինքն այստեղ երկկողմ շահերի համընկնում մենք ունենք, որից էլ բխում է նաև այն պատրաստակամությունը, որ կիպրական կողմը և կառավարությունը հայտնել է մեզ ֆինանսական, ամենամյա ֆինանսական աջակցություն ցուցաբերելու դպրոցի վերաբացման պարագայում։ Սրանք մեծ գումարների մասին են, գիտեք նաև, որ արևմտահայերենի որպես լեզվի պահպանման շրջանակներում Եվրամիությունը շատ մեծ ֆինանսական օժանդակություն է ցուցաբերում։ Այսինքն այս ամբողջը հաշվի առնելով Կիպրոսի կառավարությունը եւ բարձր ղեկավարությունը շահագրգռված է որպես դպրոցը վերաբացվի, բայց կան իրողություններ եւ այստեղ Հայաստանի Հանրապետություն որպես այդպիսին որոշում կայացնող չէ։ Ես ինքս որպես հայ մարդ կարող եմ իմ դիրքորոշումը հայտնել, ես իսկապես տեսնում եմ հնարավորություն, որ դպրոցը կվերաբացվի եւ կգործի, եւ ոչ թե էմոցիոնալ հողի վրա, որ օրինակ Մելքոնյանի շենքի առջև այդ ծառերը տնկել են հայոց ցեղասպանությունից մազապուրց եղած որբերը, այլ որովհետեւ ես տեսնում եմ լուրջ հնարավորություններ։ Ես տեսնում եմ, որ դրսում մենք կարող ենք ունենալ հայկական հաստատություն, որտեղ ինչու ոչ, օրինակ կարող են լինել, չգիտեմ, որպես գաղափար Թումո կենտրոն, մի հատվածը արևմտահայերեն, արևելահայերեն ուսուցում, այլ լեզուներով ուսուցում, ոչ մի թեմայի շուրջ դուք խոսեք AGBU-ի հայ բարեգործական ընդհանրության նախագահ պարոն Պերսեդրակյան։ Մենք քանիցս առիթունացել ենք զրուցելու, այստեղ որոշակի այսպես տարբերություններ կան հայացքների առումով, որը եւս նորմալ եմ նայեմ, բայց իմ կարծիքով սա բացառիկ հնարավորություն է նաեւ ուրեմն օտար երկրների երիտասարդների համար ստեղծել մի այնպիսի հայկական միջավայր, որ կհամախմբի եւ այսպես ասենք կդարձնի նաեւ նրանց Հայաստանի կամ հայ ժողովրդի դեսպաններ հետագայում։ Ես իսկապես տեսնում եմ այս հարցը ռազմավարական տիրույթում, եւ այս պահին չեմ կարող ասել ինչ ճակատագիր է սպասում դպրոցին, բայց ես հույս ունեմ, որ մի օր մենք կրկին Կիպրոսում կունենանք այդ հայկական գործող կրթօջախը։ Պարոն Հայրապետյան, մի թեմա եւս կա, որը հայկական հայաստանյան մամուլում գրեթե իսպարտ չի շոշափում, դա Մխիթարյանների հարցն է, Մխիթարյանների կուտակած պարտքերի հարցն է, եւ այդ պարտքերի դիմաց նրանց որոշ կալվածքների վաճառքի հետ կապված հարցն է։ Վերջերս փորձ, այսինքն վերջերս փորձ արվեց վաճառել Սևրի հայտնի շինությունը, որը կանխվեց վերջին պահին։ Սրա մասին ինչ կարող եք ասել եւ ինչ դիրքորոշում ունի պետությունը, որտեղ Մխիթարյանները իրավա մեծ ավանդ են թողել Հայաստանի պատմության համար։ Այն գործը, որ արել Մխիթարյանները 300 տարի, դա հայոց պատմության ամենալուսավոր ժամանակահատվածն է, բայց նաեւ մենք տեսնում ենք, որ այս հաստատությունը լրջագույն պրոբլեմ ունի եւ վերջին տվյալներով բավականին մեծ պարտքեր է կուտակել Վատիկանի նկատմամբ, Ռոմի Պապի նկատմամբ, խնդրեմ։ Տեսեք, իմ դիրքորոշումը շատ կոնկրետ է։ Եթե որևէ համահայկական կառույց ունի խնդիր, պետությունը առանց միջամտելու ներքին գործերին, խոհանոցին, պետք է որոշակի պատասխանատվություն ստանձնի եւ աջակցություն ցուցաբերի։ Եվ խոսքը ֆինանսական, միայն ֆինանսական աջակցության մասին չէ։ Եթե օրինակ Մխիթարյանները ունեն իրենց կալվածքները ճիշտ կառավարելու, իսկ Մխիթարյանները իրապես ունեն շատ մեծ կալվածքներ եւ դրանք ճիշտ կառավարելու խնդիր, պետությունը օրինակ կարող է մատնացույց անել բարերարների կամ կոչ անել, ինչպես արեց նախագահ Արմեն Սարգսյանը, երբ հենց ձեր նշած իրադարձություններից հետո այցելեց Սևրի դպրոց եւ կոչով հանդես եկավ։ Բացի այդ, անմիջապես ես հանդիպում ունեցա սրբազան Լևոն Զեկյանի հետ արդեն Վենետիկում, որ աշխատանքային այցով էի, եւ այնտեղ փորձում էինք հասկանալ Հայաստանի Հանրապետությունը որպես կենտրոն, հա, ամբողջ աշխարհի հայության համար ինչ պատասխանատվության, ինչ չափ կարող է իր վրա ստանձնել, ինչպես կարող է աջակցել կամ ինչ կոչ կարող է անել աշխարհի հայությանը, որպեսզի համախմբեն եւ լուծեն խնդիրը, որովհետեւ ինձ համար դուք ճիշտ նշեցիք, որ Մխիթարյանները դա մեր պատմության, մեր ինքնության մի մասն է, եւ հետեւաբար մենք չենք կարող համակերպել այն մտքի հետ, որ օրինակ մի օր կարող է չունենանք միաբանություն։ Ես
ես հրաժարվում եմ համակերպվել այդ սցենարի հետ եւ հետեւաբար կարծում եմ որ պետությունը թեկուզ եւ մասնակի բայց պետք է ստանձնի որոշակի պատասխանատվություն սատարելու հոգ տանելու օժանդակելու համատեքստում այս իմաստով աշխատանքներ արվում են եւ առաջիկա նաեւ սպասում ենք Սրբազանի այցը Հայաստան որտեղ պիտի քննարկենք թե գործնական ինչ քայլերով կարող ենք աջակցել Խիթարյանի միաբանությանը որովհետեւ եթե անկեղծ լինենք, ես ինքս դեմ եմ որևէ տեսակի կալվածքի վաճառքի, ընդհակառակը ես կարծում եմ մենք ունենք մեծ ներուժ այդ կալվածքները ավելացնելու, ճիշտ շահագործելու։ Նույն խնդիրը, օրինակ, մենք խոսում ենք Մելքոնյանից, բայց ունենք Մուրադ Ռաֆայելյանի հետ կապված էլի մեր պարծանքներից մեկն է։ Ես հիշում եմ տարիներ առաջ գրվեց, որ այնտեղ ինչ-որ ուզում են հյուրանոց սարքել, այդպեսի մի հատ հոդված կարդացի, ես չգիտեմ ինչ կանոն։ Համար եղել է, տարատեսակ ուրեմն իդեաներ կան, որ մի հատվածը կարող է լինել ծառայել որպես կոմերցիոն նպատակներով, մյուս մասը լինել կրկին կրթօջախ, էլի հայ, իտալացի, տարբեր ազգերի ներկայացուցիչներ կարող են գնալ եւ ուսանել այնտեղ։ Գաղափարները շատ են, պիտի փորձենք հասկանալ, թե Մխիթարյանները իրենք միաբանությունը ինչ լավագույն լուծումներ կարող են գտնել, նաեւ մեր աջակցությամբ ինչու ոչ որպես պետության կողմից։ Սա է խնդիրը, այսինքն համակարգային խնդիրը, այստեղ միայն Սևրի դպրոցի հարցը չէ, առհասարակ Մխիթարյանների հետ կապված կա այդ խնդիրը եւ ես կարծում եմ, որ իսկապես հնարավոր է սեղանի շուրջ նստել, գեներացնել գաղափարներ, մտքեր եւ օգտագործել ինչու ոչ նաեւ պետության մանդատը, որտեղ եթե պետությունը չունի գումար այդ պարտքերը փակելու, բայց ունի մանդատ շատ ավելի հզոր գործիք, որ կարողանա ուրեմն օժանդակել միանբանության, լուծել սեփական խնդիրները։ Ժամանակը մեզ սպառվել է, ուղղակի որտեվ էս այն աշխատանքը, որ ձեր հանձնաժողովի վրա է, շատ հարցեր կան, չեմ կարող բոլորը տալ, մեկ այլ առիթով էլի ես ձեզ կհրավիրեմ, բայց ուզում եմ վերջում էլի վերադառնանք Հայաստանի ազգային ժողով եւ ուզում եմ հետեւյալ հարց տամ, որ քննարկվում է այնպիսի մարդկանց կողմից, ովքեր ոչ միայն համակրում են ձեր քաղաքական թիմին, այլ նաև հեղափոխության օրերին ձեր շարքերում են եղել, նրանք ամենադաժան ձևով քննադատում են ձեր թիմին, ասելով, որ դուք նախկին իշխանություններին քաղաքական գնահատական չեք տալիս ազգային ժողովում։ Խնդրեմ այս հարցին պատասխանեք։ Պետք է քաղաքական գնահատական տալ, թե չտալ։ Ազգային ժողովում այս հարցը քննարկվում է, թե չի քննարկվում։ Ինչ կարող եք ասել։ Պարոն Հակոբյան, նախ ասեմ, որ մեր համագրող մարդկանց քննադատությունը ցանը շատ լավ եմ վերաբերվում, դա շատ առողջ է, նույնիսկ ամենադաժան քննադատություններին, եւ շատ վատ կլիներ, եթե չլինեին այդ քննադատը, որովհետեւ հենց իրականում այդ քննադատություններն են, որ մեզ օգնում են, որովհետեւ դրանց տակ, այսպես ասենք, թույն չկա։ Եվ ինքնանպատակը ոչ թե մեզ վնասելն է, դա ինքնանպատակ չի արվում այդ քննադատությունը, հետեւաբար դրանից մենք դասեր ենք առնում, բայց կոնկրետ այս պարագայում ինձ համար մի քիչ հարցը հասկանալի չէ, որ մեր արջև դրված է, որովհետև քաղաքական բոլոր տեսակի գնահատականները արդեն տրվել են նախկինների հետ կապված անշուշտ միանշանակ։ Այսինքն եթե հեղափոխություն եղել, դա արդեն գնահատական։ Ինչ վերաբերում է այս փուլին, արդեն խնդիրները բոլորովին այլ դաշտում են, իրավական անշուշտ։ Ես նկատի ունեմ ձևակերպումը եւ այդ խնդիրը, որ մեր առջև դրված է, այսինքն ինքնանպատակ չէ, որ ես վաղը գնամ ամբիոնից ասեմ, այ նոր բան ասել չենք կարող։ Այսինքն հեղափոխությամբ կարծում եք, որ գիծը քաշված է, նոր գիծ պետք է։ Շատ հստակ, շատ կոնկրետ այդ գիծը քաշվել է եւ կոնկրետ մեր դիրքորոշումը մենք հայտնել ենք։ Հիմա կրկնում եմ, հարցը բոլորովին այլ դիրույթում է, իրավական եւ պատասխանատվության ենթարկելու, իսկ արդեն այստեղ որևէ մեկը կարծում եմ կասկած չունի մեր վճռականության եւ սկզբունքայնության վրա եւ ժամանակի ընթացքում շատ հերթով կոնկրետ մարդիկ կրելու են իրենց պատասխանատվությունը, սա հստակ եւ կոնկրետ ասում եմ։ Այս իմաստով ուրախ եմ, որ քննադատություններ կան, բայց կոնկրետ այս հարցի վերաբերյալ կարծում եմ, որ գիծը հստակ դեռևս նախորդ տարվա ապրիլ-մայիս ամիսներին քաշվել է։ Սա ուղղակի վերջին խոսք, որպես հնչեցնեմ, կարող եք պատասխանել, կարող եք ոչ։ Այս պահին, երբ որ մենք զրուցում ենք, ընդհանում է Սահմանադրական դատարանում երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի այդ դատավարությունը, ասեմ, գործն է այսպես քննարկվում։ Ես չուզեցա այս հարցը տալ, որովհետև ես համոզված եմ, որ պետք չէ ինչ-որ
կողքից ազդեցություններ թողնել, մանավանդ հենց այս պահին եւ ընդանում է այդ գործը, մենք չգիտենք ինչ ավարտ կունենա, սա իմ խոսքն է, եթե ասելիք ունեք, ասեք, եթե չունեք, ասեք։ Ես կուզեի մեր հանձնաժողովից ուղակի մի քանի բան, հա, գործունեությունից, եթե ժամանակ ունենք։ Ժամանակ չունենք ուղակի, ժամանակ չունենք։ Բայց այլ առիթով ես եմ շնորհակալ, հիշեցնեմ, որ Սիվիլնետի տաղավարում զրուցում էի Սփյուռքի նախկին նախարար, այսօր ազգային ժողովի կրթության, գիտության, կրթության, մշակույթի, Սփյուռքի երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Մխիթար Հայրապետյանի հետ, ով ներկայացնում է իշխանական Իմ քայլը կուսակցությունը, շարունակեք հետևել Սիվիլնետին։